Ուզում եմ խոսել մանկապարտության մասին։ Այս մարդիկ, ուրեմն մենք այս ընթացքում երկու մանկապարտության դեպքի մասին են գրել, մեկի դատաքննությունը դեռ ավարտվում է, այդ մարդը մեղադրվում է մանկապարտություն իրականացնելու մեջ, ուրեմն մանկապարտության մեջ մեր հոդվածից եմ ընթերցում, մեղադրվող ազատության մեջ է, պետական պաշտոն է զբաղեցնում, այս մասին հաղորդում է Պոլիտիկայում։ Ըստ կայքի 2020-ին հարուցված քրեական գործով Ամբերտ Ամրոց պատմամշակութային արգելոցի վարիչ Խաչիկ Վարդանյանը մեղադրվում է 16 տարին չլրացած տղայի նկատմամբ պարբերաբար անառակաբարո գործողություններ կատարելու եւ պոռնոգրական նյութեր տարածելու մեջ։ Դատախազությունից Պոլիտիկային հայտնել են, որ Խաչիկ Վարդանյանը Ամբերտ Ամրոց պատմամշակութային արգելոցի տարածքում եւ տարբեր վայրերում իր սանի 16 տարեկան ԱԱ-ի նկատմամբ 2018-ից մինչև 2020 թվական ընկած ժամանակահատվածում անառակաբարո գործողություններ է կատարել։ 2021 թվականի հոկտեմբերի 31-ին մեղադրական եզրակացությամբ գործն ուղարկվել է Արագածոտնի ընդհանուր իրավասության դատարան։ Գործը դատաքննության փուլում է։ Հետաքրքիր է, սրա մասին ես առանձին հաղորդում ունեմ, բայց հետաքրքիր է, որ Խաչիկ Վարդանյանը լինելով կրթության, գիտության նախարարության ենթակայության տակ գտնվող կառույցի աշխատակից, ներգրաված լինելով նման գործում որպես մեղադրյալ, շարունակում էր այդ աշխատանքները վարիչ աշխատել Ամբերտ Ամրոցում։ Ամբերտ Ամրոցում կա եկեղեցի, առաջին այսքես կարող է տպավորություն ստանալ, թե սա կապ ունի եկեղեցի հետ, ոչ, սա կրթության նախարարության ենթակայության տակ գործող կառույց է։ Եվ կան տեղեկություններ, այն ժամանակ կային, հիմա չգիտեմ կհաստատվեն թե ոչ, որ այս մարդու ազատության մեջ լինելու մեջ մեծ ներդրում ունի իր եւ նախկին ԿԳՄՍ նախարար Արայիկ Հարությունյանի մտերիմ հարաբերությունները։ Ես իհարկե չգիտեմ այդ հարաբերությունները ինչքան մտերիմ էին, ինչքան ջերմ էին, ինչքան խորն էին, բայց ակնհայտորեն այդ մարդը, որը մեղադրվում է մանկապարտության մեջ, հասցրել է օգտվել դրանից, որովհետեւ մի հավ գողացողին տանում են կալանքի, իսկ մանկապարտության մեջ մեղադրվողին ոչ միայն չեն կալանավորում, այլ նաև թույլ են տալիս, որ նա աշխատի նույն վայրում, որտեղ հաճախ լինում են երեխաներ։